Իջևանի կուսշրջկոմի առաջին քարտուղարներ այդ ժամանակ Ջեմա Անանյանը, Մովսիսյանի բնորոշմամբ ամենամարտական քարտուղարներից։ Ջեմա Անանյանի տրամադրած Նիվա ավտոմեքենայով էին հայ եւ ադրբեջանցի պաշտոնյաներն ուղղվել լուծելու սահմանային խնդիրները։ Երբ կինը զանգահարում է Ջեմա Անանյանին, հարցնում է, թե ամուսինս ասում են ինչ որ պատանդ են տարել, Ջեման ասում է, այո, տարել են պատանդ եւ ստիպում են, որ թուղթ ստորագրի, որ այդ հողերը մերը չեն, եւ դա ինքը դե Զանգեզուրցի է, ասում է ավելի լավ է դիակը բերեն, քան թուղթը ստորագրի։ Առաջներում ինչ որ ցավագին էի ընդունում, հետո հասկացա, որ ինքը ճիշտ է։ Եթե ինքը չի հպարտանում իրեն ամուսնով, եթե ինքը ունի ամուսին թուլամորթ, ինչպես կարող է դրա հետ ապրել։ Կամ ես այդ շատ եմ հարգում այդ սեր ասած խոսքը, բայց կինը տղամարդով եթե չի հպարտանում ներողություն, այդ բոլոր սեր բան բառերը, դրանք դատարկ խոսակցություններ են հենց այնպես ասելու համար։ Կինը պետք է իրեն ամուսնով հպարտանա։ Վլադիմիր Մովսիսյանը իր հուշերում գրում է. Երևանում մի քանի օր հիվանդանոցում պարտելուց հետո եկա Կենտկոմ և Կարեն Սերոպիչին պատմեցի Դովեղում և Քյամարլուում կատարվածի մասին։ Չեմ կարող մոռանալ, որ պատմելուց հետո նա շուռ եկավ և անձայն արտասվեց. Ադրբեջանացիները որպես կանոն պետական ունեցվածքի վրա շատ համառորեն էին արձակվում, բայց անձնական սեփականության վրա այնքան ուժգնորեն չէին ոտնձգություններ անում, որտև գիտեին, որ տեր ունի դա, իսկ պետականը համարում էին, որ խորհրդային միությունն է, կարող է նաև նվիրել իրենց։ Սահմանային վեճի վերջնական լուծումից հետո Սովետական Հայաստանը եկեղեցու մոտ տներ կառուցեց ոսկեպարծիների համար։ Ուզում եմ Համոսահյանի խոսքերով ասել, որը վերաբերվում է մեր ոսկեպարծիներին, որ Համոսահյանն ասել է, որ լրաց զանգ է կյանքս, ես ավերակ վանքս էլ աղոթող չունեմ։ Եկեղեցին պետք է աղոթող ունենա։ Խնդրում եմ ոսկեպարծիներին, եկեք վերադարձեք, կառուցեք ձեր տները, որ դուք ունենաք Հայաստան, և Համոսահյանի խոսքերով ասել, Հայաստան ասելով վերջացնում է իրեն բանաստեղծությունը, էլ մահը ում շումն է, եթե Հայաստանը կա, մահը չի նշանակում։ 1980-ականների կեսերին Դովեղի և Քյամարլուի միջադեպի առիթով ԽՍՀՄ դատախազությունում քրեական գործ հարուցվեց, Ռասիզադեն պաշտոնից հեռացվեց։ Ադրբեջանի ղեկավարները ժամանեցին Սևան ներողություն խնդրելու Հայաստանի ղեկավարներից, բայց և… Ուրանում է գրված այդ իրենց ավանդույթը, որ երեխայի տուր թող սպանեն, բայց հողըդ մի տուր։ Եվ բացատրում են, որ երեխան նորից կունենաս, բայց հողը, եթե տվեցիր, այլևս չես ունենա։ Ուրեմն այդ գաղափարախոսությամբ իրենք հիմա էլ են ղեկավարվում դրանով։ Ցավոք սրտի, մեր այդ բարի քրիստոնեությունը, ես չեմ ասում, որ մենք դառնանք ագրեսորներ, բայց մեր իմաստությունը օգտագործենք մեր ունեցվածքը տնորինելու, տիրապետելու և օգտագործելու հարցերում։ Ոսկեպարի Սուրբ Աստվածածին եկեղեցին կառուցվել է 7-րդ դարում, 1977 թվականին վերականգնվել է, 1988 թվականին վերադարձել իր հայրենական սահմաններից ներս։ Ձախ կողմում այն փոքրիկ սարի ջրբաժան գծով անցնում էր ըստ քարտեզների Հայաստանի սահմանը, բայց իրենք պնդում էին, որ ոչ թե այդ փոքրիկ սարի, այսինքն եկեղեցուց դեպի Ադրբեջանի սահմանի խորքը 200 մետր խորությամբ, այլ ավտոճանապարհը, որը դուք տեսնում եք, այդտեղ է սահմանը, այսինքն եկեղեցին գտնվում է Ադրբեջանի տարածքում։ Դերևս 1929 թվականին Անդրկեն գործկոմը հաստատեց Սովետական Հայաստանի և Սովետական Ադրբեջանի քարտեզները, բայց սահմանանշում տեղում մինչև 80-ականները չէր արվել։ Հայաստանի դիմումները մնում էին անպատասխան, իսկ Ադրբեջանի բնակիչները քայլ առ քայլ խորանում էին այդ քարտեզի սահմաններից ներս Հայաստանի սահմանակից բոլոր շրջաններում։ Ինքն էլ թերևս գլխի